Գարունը շարունակում է իր դիրքերն ամրապնդել։ Մարտն էստաֆետը փոխանցում է ապրիլին։ Հանրապետության տարածքում ապրիլի 1-ին առանձին շրջաններում, իսկ 2-ից 4-ը շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ապրիլի 5-ին կանխատեսվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամու ուժգնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն առանձնապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ եղանակ է սպասվում վաղը մարզերում։ Եվ այսպես Շիրակում գիշերային ժամերին կդիտվի 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն։ Կոտայքի նախալեռներում գիշերը 3-ից 5, ցերեկը 10-ից 12 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կդիտվի 0-ից 5, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերային ժամերին սպասվում է 3-ից 8, ցերեկը 12-ից 17 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 4-ից 6, ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը սպասվում է 4-ից 7, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը նույնպես 4-ից 7, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Վայոց Ձորի լեռներում գիշերային ժամերին սպասվում է 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն։ Վայոց Ձորի նախալեռներում գիշերը 4-ից 7, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը սպասվում է 4-ից 9, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերը սպասվում է 3-ից 6, ցերեկը 10-ից 14 աստիճան տաքություն։ Արցախում վաղը սպասվում է փոփոխական արևային եղանակ, այնուհետև անպամածություն և անձրև։ Գիշերը կդիտվի 3-ից 10, ցերեկը 11-ից 19 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում ապրիլի 1-ին կդիտվի 6-ից 37, արևամուտը 19-ից 18 րոպեին, ցերեկվա տևողությունը 12 ժամ 41 րոպե։ Մայրաքաղաքում ապրիլի 1-ից 4-ը ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամու ուժգնացում ոչ ավելի քան 14-ից 17 մետր վարկյան արագությամբ։ Ապրիլի 5-ին կանխատեսվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերը կդիտվի 6-ից 8, ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն։ Օդի խոնավությունը մոտ 100%։ Արևածագը Երևանում ապրիլի 1-ին կդիտվի 6-ից 46, արևամուտը 19-ից 27 րոպեին, ցերեկվա տևողությունը 12 ժամ 42 րոպե։ Եղանակը փոխել հնարավոր չէ, բայց կարելի է դրա մասին նախապես տեղեկացված լինել։